тот вир, по тот вир карусель, Еско ерхел в авуцем носел, По тот вир, по тот вир, Еско ерхел в авуцем носел. Սուրեն 30 տարեկան է, աշխատում է որպես վարորդ, ամուսնացած է, ունի 2 երեխա։ Թամարա, Սուրենի կինը, 27 տարեկան է, տնային տնտեսուհի։ Սուր, ինչ է եղել։ Ոչ մի բան մի հարցրելի։ Անալիզի պատասխանները բացասական են։ Հա, պապային հաշված օրեր է ունացել։ Այսինքն։ Այդ մարդը մեր աչքի առաջ մեռնում է, բայց մենք մեր համար տարբեր ապրում ենք։ Սուր ջան, ուսաթվի ամեն ինչ լավ կլինի։ Հա, բա ոնց ամեն ինչ լավ կլինի։ Հասկանում ես, բժիշկն ասում է անիմաստ է, մարդուն ստեղ հիվանդանոցում պահելը։ Անիմաստ ասում է։ Դա, սենյակը պատրաստի գնա պապային տուն բերա։ Ես ամեն ինչ կանեմ, դու հանգիստ։ Սուր, վեր կաց, վեր։ Ուշ, դու սպասի։ Տղաճատ, հնեց ես վրաս տողում, ոնց որ երեխան են։ Հենրիկ, Սուրենի հայրը, 60 տարեկան է, մասնագիտությամբ ավտոմեխանիկ։ Հագիստ է, ես լավ, ինձ ինչ է եղել որ։ Վերջ, Վերջան։ Պապա, բոլորս էլ պիտի դողանք։ Մանավանդ ես։ Լուսին է, Հենրիկի դուստրը, 26 տարեկան է։ Լուսմըդ վերջ դու կա։ Պապի, ինձ մենակ չթողես, հա։ Ինձ մենակ չթողես։ Ես ինձ արդին ճանապարհ եք դնում։ Սուքը կապել եք։ Գնաք ես կարգի վերա։ Պապ ջան, դե դու էլ պարգի հանգստացի, ես հեռնեմ քեզ։
Հավանա ասում ես այն ես ինքս։ Լուսյան, սուրճ եմ պատրաստում, քոմանում դնեմ։ Չէ, խմելս չի գալիս։ Լուս, դու պետք է ուժեղ լինես։ Ինչ ես տես ասում։ Լուս, պետք է ուժեղ լինես, ճիշտ հասկացի, պապան ամեն ինչ տեսնում է, զգում է, ու իրա շատ վատ ազգում, հասկանում ես։ Ես չեմ պատկերացնում, որ իրան մի բան լինի, ես լրիվ մենակ եմ մնում։ Դու մենակ չես մնա։ Աղբերս սարիպես մեջքիդ կանգնած է, ես քեզ քույր եմ ընդունում, ես քեզ շատ-շատ եմ սիրում, չգիտեմ դու ոնց, բայց ես քեզ շատ-շատ եմ սիրում։ Ախր հասկացի, դու քո տեղն ունես, Սուրենը իր տեղն ունի, իսկ որ պապայի հետ մի բան եղավ, իրան ոչ մեկ չի կարա փոխարինի։ Բայց ոչ ոք չի էլ ուզում իրան փոխարինի, ճիշտ հասկացի, ուղղակի ես ասում եմ, որ ես քեզ շատ եմ սիրում, դու մենակ չես մնա։ Պապ, ջուր բերեմ։ Չէ, չեմ ուզում։ Դեղ, պապ։ Այդը նաշեն էր, հանենց է քարնում էր իրար, հազաց է էլի, չի կարելի։ Կարելի է, պապ ջան, կարելի է, ինչ ուզում ես արա, մենակ իդ մենակ չթող ես, խնդրում եմ։ Այ, Լուսո ջան, ես ինչ ես ասում, դու ունես ոսկի աղբեր, ունես ժայռի պես մեջքիդ կանգնած է։ Չէ, պապ, եթե դու չլինես այդ աղբերը, ինձ հաջորդ օրը դուրս կանի ես տնից։ Լուսո ջան, հիմա բաներ ես ասում։ Չէ, պապ, ճիշտ եմ ասում, հլստեղ ես, քո սարկածն է, քո տունն արդեն ընդ համար է թարսվել է հետս, մի հատ սուրճ դնում ինքնախմում, մի բան եմ խոսում, ասում են ձենդ կտրի, բա որ դու չլինես ինչ կլինի։ Լուսինեի խոսքերը անհանգստացրին Հենրիկին, եթե նա չլինի, ինչ կլինի Լուսինեի վիճակը, գոնե մի անկյուն ստեղծած լիներ աղջկա համար, բայց հիմա պետք է շտապ մի բան անել, ապահովել Լուսինեին։ Հենրիկը ելք էր փնտրում ու չէր կարողանում գտնել։ Ինչ ես մտածում, պապ։ Դու մտածել ու տեղիք տվիր։ Քունը տանում ա, պապ։ Հա, աչքերս փակվում են։ Ձե, ուրեմն, դու քնի, ես քեզ չեմ խանգարի։ Հենրիկի մտքով երբեք չէր անցնում, որ նման խնդրի առաջ կկանգնի։ Հիմա, երբ նրան հաշված օրեր են մնացել, երբ հիվանդությունը գլուխ է բարձրացրել, հասկանում է, որ ամենակարևոր բանը կյանքում չի արել, աղջկան ոչ մի բանով չի ապահովել։